կոռուպցիան չթողում զարգանա մեր պետական ինստիտուտներին, ինչպես են օրինակ դատական համակարգը, ինչը որ նաև չի թույլ տալիս, որ մենք կարողանանք նաև արդարադատությունը զարգացնենք, ազատ շուկայական հարաբերությունները զարգացնենք, առնասած պետական ինստիտուտները զարգացնենք եւ դրա հետ միասին ամբողջ մեր երկրի զարգացմանը կոռուպցիան այսօր վնաս է պատճառում, դուք չտեսնեք զարգացնել։ Իմիջալուց զարմանում եմ, երբ որ մարդիկ մտածում են, թե դրա մասին առաջինը բարձրաձայնել է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը, երբ որ դրա մասին ոնց որ թե չեմ սխալվում, ժամանակին Սերժ Սարգսյանն էր ասում, երբ որ ասում էր, որ պետք է ձուկը գլխից բռնեն, հա, ինչ թվում է հենց դրա մասին էր խոսում, որ կոռուպցիան այնպես է խանգարում մեր զարգացմանը, որ պետք է ձուկը գլխից բռնել, այլ ոչ թե այլ տեղից, այնպես որ նորություն չի եւ ինչ-թվում է, եթե պետք է ինչ-որ կարծիքները արտահայտենք այլ դեսպանների մասին, եւ մի սկզբից միատ նայենք, տենենք, բա մեր բարձր պաշտոններ զբաղացնող հայրերը ինչ են ասել եւ արդյոք իրենք համակարծիք չեն եղել։ Իրականում նայելով պետք է ասեմ, որ երևի հանրապետական խմբակցության Վահրամ Բաղդասարյանի հակադարձումը երևի նկատի ունեք, որ այլ երկրների դեսպանները, հատկապես մեծ տերությունների դեսպանները իրավունք չունեն մեր երկրի ներքին գործերին խառնվել։ Ներքին գործերի խառնվելը բնականաբար ընդունված կարգավորումի միջազգային հարաբերությունը, որ որևէ մեկը իրավունք չունի խառնվելու, բայց արդյոք այդ հայտարարությունը դա ներքին գործերի մեջ խառնվելն է, ոչ թե կարծիք է։ Եթե մարդ արտահայտում է կարծիք, որը նույնիսկ այս երկրում Սերժ Սարգսյանն է ասել կամ չգիտեմ տարբեր վարչապետներ, տարբեր միջազգային կառույցների ներկայացուցիչներ, կլինի դա նույն IMF-ը կամ Համաշխարհային բանկի ներկայացուցիչները, հենց նույն հասարակությունը ամբողջ հասարակությունը ասում է, թե այդ կարծիքը ասում են, դա ի՞նչ ներքին գործերի մեջ խառնվելու խնդիր է։ Ինձ թվում է ուղղակի հանրապետական ֆրակցիայի ղեկավար հարգելի Վահան Բաղդասարյանը երևի համապատրաստի էր այն խնդրին, որտեղ ինչ-որ չափով չընկալեց հարցը եւ միգուցե նույն ամբողջ ինտերվյուն միջավերջ չէր նայել, դրա համար մի քիչ թուրին բարձրությամբ մեկնաբանություն տվեց, քանի որ ամբողջ ինտերվյու շրջանակը եթե նայեմ, չես նկատում, որ դեսպանը խառնվում է ներքին գործերին հակառակը դիտակցելու եւ ասելու, որ հենց դուք ինքներդ որ գնահատում եք, որ կոռուպցիան պրոբլեմ է, մենք կփորձենք ինչ-որ չափով մեր ձեռքից եկած նպաստենք, օգնենք ձեզ, կլինի դա տեխնիկական օժանդակության խնդիրներով, կլինի փորձի փոխանակման իմաստով, նպաստելու, որ կոռուպցիայի նման հիվանդության դեմ պայքարը նաև ձեր մոտ ուժեղանա եւ ի վերջո ով չի հասկանում, որ եթե կոռուպցիան Հայաստանում հաղթահարվի, Հայաստանը միայն եւ միայն կգնա դեպի բարեկեցություն եւ զարգացում։ Դու գիտեք, որ Հայաստանում հակակոռուպցիոն մարմին է ստեղծվել վարչապետի եւ ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանի գլխավորությամբ։ Դեսպանը նաեւ այդ մասին է խոսում եւ Հայաստանում խոր է կարծիքը, կա կարծիք, որ եթե այդ մարդիկ Հովիկ Աբրամյանը եւ Գագիկ Խաչատրյանը ունեն բիզնեսներ եւ իրենց պաշտոնները երբեմն օգտագործում են իրենց բիզնես շահերի համար, նրանց անվան հետ որոշակի կոռուպցիոն ռիսկեր են կապված, տվյալ դեպքում նրանք կարող են արդյոք արդյունավետ ղեկավարել այդ մարմինը եւ արմատախիլ անել կոռուպցիան Հայաստանում։ Նայեք, եթե նույն վերցնենք Ամերիկայի օրինակը, որ փորձենք շարունակենք, հա, այդ իմաստով, որևէ մի Ամերիկայի նախագահ, եթե նայենք, եթե նույնիսկ միջայտ եղել է կոնգրեսմեն կամ սենատոր, միջայտ էլ եղել է բիզնեսմեն, իրավաբանական գրասենյակի ունեցել, չգիտեմ, ինչ-որ մի այլ գրասենյակի ունեցել, հա, եւ այն, եւ իրենք բոլորն հասկանում են, որ բոլորն ապրում են ինչ-որ տարբեր բիզնեսներով, կայանում են, որից հետո կարողանում են հավարտականային կառավարման հանձնել եւ զբաղվել քաղաքական կյանքով իրենց զարգացումներով։ Մեր մոտ դա շատ ձևական է տեղի ունենում։ Մենք դեռ չենք ասել այդ մակարդակին, որ ունենանք վստահություն, ոնց օրինակ կլինի դա Ամերիկայում կամ կլինի դա, չգիտեմ, Անգլիայում, այդ խնդիրների մեջ մարդիկ հանրությունը վստահի, որ իսկապես այս մարդը գնալով պետական ծառայության այլևս չի պահպանում իր կապը բիզնեսի հետ եւ որևէ մի քայլ չի անելու, որ շահերի բախում տեղի ունենա կամ ինքը ինչ-որ չափով նպաստի կոռուպցիոն, այսպես ասած, տաբեր ռիսկերի։ Ճիշտ կներ, որ այդ մարդիկ չղեկավարային այդ մարմինը։ Դրա համար մենք առել ենք առաջարկներ։ Երբ որ մարմինը ձևավորվում էր, եղել է բոլորին խնդիր միանալու համար եւ Ժողովրդական խմբակցության կողմից մենք ուղարկել ենք մի փաթեթ առաջարկներ, որը ցավոք սրտի չընդունվեց, դա համարել մենք ասացինք, որ չենք համարում, որ այնտեղ աշխատանքը իմաստ է ունենալու այդ կառույցի մեջ լինելու, թե առաջարկները եթե ընդունենք, ունենայինք ավելի
ընդլայնված հնարավորություններ աշխատանքի կլիներ ավելի ընկալելի ձևեր, թե ինչպես անենք, որ այդ կառույցը աշխատի։ Հիմա ավելի վստահելի կլիներ, եթե ընդդիմությունը ներգրավածներ կամ ընդդիմությունը ղեկավարեր այդ կառույցը։ Հենց դա էլ մեր առաջարկներից մեկն է եղել, որ առնվազն գոնե ռոտացիոն մեխանիզմներով հանձնաժողովը մեկ անգամ կամ 6 ամիս ղեկավարի միգուցե պետական սեկտորից մեկը, մյուս անգամ պարլամենտից ընդդիմադիր խմբից մեկը, դրանից հետո նույնիսկ հաջորդ 6 ամիսը հասարակական կազմակերպության ղեկավարներից մեկը, որ ունենային ամբողջ ներգրավվածությունը, մեխանիզմներ կար։ Եվ ես մեկ անգամ չէ, որ առիթ ունեցել եմ ասելու. Լավ, պրոբլեմ չկա, չեք ընդունում մեր առաջարկները, չի ձևավորում վստահություն, մենք չենք գալիս, բայց այնուամենայնիվ կառույցը կա։ Ժողովուրդ, աշխատեք, 6 ամիս հետո, մի տարի հետո մենք կտեսնենք, միգուցե մենք ենք սխալվել, դուք լավ եք աշխատում, հիմա այն ժամանակ միգուցե կունենանք նորից վստահություն, կմիանանք, կաշխատենք, բայց միջայդ չկա այդ վստահությունը, և բոլորս հույսով տեսնենք, թե այս անգամ, սա առաջի, այդպես ասած, նախաձեռնությունը չէ, հա, կոռուպցիայի դեմ, եթե նայենք, ինքը երրորդ փուլով գնացած ինչ-որ բան է, որ զարգանում է, եթե կտեսնենք, որ օրինակ մեկ տարվա ընթացքում մի քանի կոռուպցիաներ են բռնվել, մի քանի հին գործեր են բացահայտվել, մեղավորները պատժվել են, պետության խոշոր ձկներ են իսկականից բռնվել, հենց հենց գլխից, ոչ թե ինչ-որ այլ տեղից, այդ ժամանակ մենք էլ կունենանք վստահություն, պատրաստ կլինեմ անձնապես ներողություն խնդրելու այդ վստահությունը չունենալու համար և գնալու, լծվելու ձեռներս քաշած աշխատանքի, որ շարունակին, որտեղ կտեսնեմ, որ իսկապես մարդիկ ցուցաբերում են այն ճիշտ քաղաքական կամքը, որով հնարավոր է հարցը տեղի չարժել։